Սերը երբեք չի մոռանում հեռուստասերիալում Աննան գալիս է Սեդայի մոտ եւ նրա հետ կիսվում իր մտահոգություններով, որ Ռուզանը հաստատ գիտի ճշմարտությունը։ Սեդան, ինչպես եւ Էլյան, այն կարգի բարձր կարծիքի է Ռուզանի մասին, որ կարևորություն չի տալիս Աննայի խոսքերին ու մտածում է, թե չի կարող նման բան պատահել։ Ռուզանը այնքան անկեղծ ու միամիտ աղջիկ է, որ չէր կարող Սաթիկի հետ մշակել այս ամբողջ պլանը։ Սեդան Աննային ասում է, որ ինչպես պետք է Ռուզանը իմանար ճշմարտությունը ու հանդիպումների ժամանակ անընդհատ պատմեր իր եւ Արեգի ամուսնական կյանքի մասին։ Սեդան չի հասկանում, որ Ռուզանը հենց դիտավորյալ էլ պատմել է իր ու Արեգի մասին, որպեսզի ցավ պատճառի նրան ու նա վերջնական հույսը կտրի Արեգից։ Մի խոսքով, քիչ անց Ռուզանը զանգում է Սեդային եւ ասում վերջ, այլևս իմաստ չկա քույր-քույրիկ խաղալու, քանի որ ճշմարտությունը բացահայտվել է ու ինքը գիտի, որ Սեդան դավաճան է։ Բնականաբար վիրավորանքների տարափ է տեղում Ռուզանի հասցեին, իսկ Սեդան, անջատելով հեռախոսը, շոկի է ենթարկվում, չի հավատում իր լսածին։ Չի կարող պատկերացնել, որ Ռուզանն այսքան ժամանակ իմացել է իր եւ Արեգի կապի մասին ու լռել։ Ու ստացվում է ինչ, որ հիմարը ոչ թե Ռուզանն է, այլ հենց Սեդան։ Հետաքրքիրն այն է, որ այսքանից հետո նա դեռ պաշտպանում է Ռուզանին, իսկ Սոնան փորձում է սթափեցնել նրան, ասելով, որ Ռուզանը վատ մարդ է ու կարիք չկա նրա քայլերը արդարացնել։ Իսկ իրականում Ռուզանն ու Սեդան իրարից ոչ մի բանով չեն տարբերվում։ Այն, որ Սեդան սիրահարվեց Արեգին, դա ի սկզբանե սխալ էր, ու ոչ ոք թող չասի, որ եթե լիներ Ռուզանի տեղում, շատ նորմալ կվերաբերեր նրան, որ իր քույրը իր նախկին նշանածի հետ է, թեկուզ եթե նրանք միմյանց են սիրահարվել Ռուզանի ու Արեգի բաժանումից հետո։ Լավ, ենթադրենք Սեդայի արդարացումն այն է, որ Ռուզանն ու Արեգը արդեն բաժանված էին։ Իսկ ինչպես կարող է բացատրել այն, որ Արեգի ու Ռուզանի համատեղ կյանքի ընթացքում էլ Սեդան հանդիպում էր Արեգին։ Թեկուզ եթե հիշենք այն լրագրողի հրապարակած լուսանկարը, որտեղ Սեդան ու Արեգը գրկախառնված էին։ Չէ՞ որ այդ ժամանակ Արեգին տանը սպասում էր Ռուզանը, իսկ Սեդան շատ լավ իմանալով այդ մասին գնաց Արեգի մոտ։ Սաթիկն էլ սպասում է, որպեսզի Ռուզանը տա իր համաձայնությունը եւ ինքը գնա ոստիկանություն ու ցույց տա տեսագրությունը։ Ռուզանը դեռ փորձում է սառը ուղեղով մտածել ու հասկանալ, արդյոք իրեն պետք է, որ Արեգը բանտ նստի։ Դե Աննայի ճակատագիրը պարզ է, որ նրան չի հուզում, բայց Արեգի դեպքը այլ է։ Իսկ Ռուզանը որոշում է Արեգի հետ գիշեր անցկացնելու հանգամանքը օգտագործել իր հաշվին ու խափել, ասել, որ իբր ինքը հղի է, որպեսզի հանկարծ Արեգն ու Սեդան չհաշտվեն։ Հարգելի հետևորդներ, արդյոք Արեգը կհավատա, որ Ռուզանը հղի է։ Գրեք մեկնաբանություն։
Thank you.